A čo, bať, teda ma vás nebo? Ne, ale kým im dať. Ich sah an, dass da noch ein Komitee Rückkehr der Kalvarschen Kriegsangriff Եվ 235-րդ հատվածի առաջին մասով ներկայումս կատարվում են անհետաձգելի քննչական գործողություններ, դեպքի վայրի զննություններ։ Ներկայումս տուժողի տվյալ ճշտում են տուժողների տվյալները եւ մարտահրավերություն կատարած անձանց ինքնությունները։ Ավելուշ քննչական կոմիտեն դեռ ոչ, ավելուշ քննչական կոմիտեն հատուկ հաղորդակցությամբ հանդես կգա։ Ներկայումս ինքնությունը պարզ է։ Դեռ ոչ, ճշտում են։ Մեսրոպ մն ինքն է։ Ներկայումս բան չեմ կարող ասել, ճիշտ ու մենք հայտնենք լրացուցիչը։ Իսկ տեսախցիկներ եղել են, չեն եղել այստեղ։ Նա տեսախցիկներ բաներ ասել։ Տեսախցիկներ եղել են, չեն եղել տարածքում։ Ինչ կա տեսախցիկ կա, բոլորը արգրավում են, կատարում են անհրաժեշտ քննություն։ Բայց կան քննություն։ Կան։ Սամել։ Գոնա նարի։ Este patronerali.